Սասիկյանի ինչու ոստիկանությունը թույլ չի տալիս բաց հասարակության հիմնադրամների գրասենյակի արժե փողոքի ավտո իրականացնել։ Այդ հարցը իրենք են բարձրացրել, ասում են պատասխան չի առնում եւ հասկ են պահում։ Ո՞վ է հարցը բարձրացրել։ Ուրեմն յուրաքանչյուր գրասենյակ, յուրաքանչյուր կազմակերպություն, յուրաքանչյուր գերատեսչություն ունի մուտք եւ ելք։ Եվ որևէ մեկը իրավունք չունի օրենքից դուրս սահմանափակի ցանկացած քաղաքացու ազատ տեղաշարժը։ Եվ դա չի կարող դիտի որպես շա, դա ինչ-որ միջոցառում է իրականացվում եւ այլ չի կարող դա այդպես դիտի։ Եվ մենք առաջնորդենք ոչ թե ինչ-որ մարդկանց քանակով, մեզ համար մեկ ազնվորությունը նույնպես մարդ է, եւ մենք այդ քաղաքացու համար նույնպես պարտավոր ենք ծառայել մատուցի։ Այդ դեպքում դատարանի դռները ինչու արգելափակեցին եւ ոստիկանությունը ոչ։ Ես այդ հարցին 2-3 անգամ պատասխանել եմ ձեզ հզալեմաների։ Այլ հարցեր։ Պարոն Օսիպյանը 3 պատգամավորներից մեկը Սահմանադրական դատարանում հսկողություն իրականացնող ոստիկաններին կոչ արեց, որպեսզի Հրաչ Թովմասյանին ներս չթողնեն։ Այս մասով եթե նման քայլեր առհասարակ իրականացվի, ինչ է դա։ Տեղեկացված չեմ, թե ով է կոչ արել, անգերց եմ ասում, տեղեկացված չեմ, բայց այնտեղ ծառայություն իրականացնող եւ ինչպես նաեւ այլ տեղերում ծառայություն իրականացնող ոստիկանական ծառայողները, ոստիկանության ծառայողները առաջնորդում են յուրաքանչյուրը իր տվյալ հատվածին ծառայություն կատարելու բնորոշ առանձնահատկություններով, հրաման հրաններով։ Իրենք գիտեն, թե ոնց են ծառայել։